Կորզած ատոմի գաղտնիկ ահեղ, մեր դարը խառով ու ծանր է շնչում, սակայն գարունը և հողը ջահել, սուզվել է լույսի թեթև անուրջում, առունը նորից խենտացած խայթում, ու չի համբերում ծիլը քարի տակ, առանց շշուկի բողբոջն է պայթում, ու ծիծաղում է ծաղիկն սպիտակ, պայթող ատոմը ահեղ է լինում, նրա խոլ ուժին չի հասնում ոչինչ, բայց հավատում եմ ու ապավինում առանց շշուկի պայթող բողբոջին։ Վահագն Դավթյան, «Անցողիկն ու հավիտենականը»։ Վերնատան այսօրվա հաղորդումը նվիրված է գրող, թարգմանիչ, հրապարակախոս Վահագն Դավթյանի հիշատակին։ Այդ սերնդի բանաստեղծների մեջ Վահագն Դավթյան առանձնանում է իր արտիստիզմով, ոչ միայն կեցվածքի մասին ախոսքը, ոչ միայն բառապաշարի թեմաները եւ այլն, այլև, օրինակ ասենք, կարտաս բանաստեղծին սկզբից մինչև վերջ ոչ մի ավելորդ բարձ չես գտնի, ինչը մեր քաղաքացիական ամենամեծ թերություններից է։ Բանաստեղծին կարդում ես, զգում ես, որ մեջը բանաստեղծություն կա, բայց մոլախոտինը ման պատված է ավելորդ բառերով, անունները չտամ, շատ բանաստեղծներ նշանավոր բառը դրել են, որպեսզի հանգը բռնբանի, չգիտես ինչ, հազարում տեսակ պատճառ կարելի է գտնել, բայց Վահագն Դավթյանն է ուներ այդ պրոբլեմը, նա դասական պոեզիայի հետևորդ էր և նայել էր հանգի, ռիթմի խնդիրներ ուներ, բայց միևնույն է, այնպիսի վարպետություն ուներ ինքը, որ կարողանում էր յոլա քնել առանց ավելորդ բառերի, ճշգրիտ ընտրված բառեր էին դրանք, և դա քիչ հիմնական պատճառներից մեկն է գուցե, որ նա հրաշալի թարգմանիչ էր նաև, այսինքն որ նա կատարյալ տեխնիկա ուներ, և դրա շնորհիվ բանաստեղծները ինչ պարտության լինի, ինչ ուղղության, ինչ հոսանքի հեշտությամբ էին տրվում, ենթադրում եմ, որտեղ ոչ մի բանը հեշտությամբ չի տրվում, Վահագի մոտ դրանք ստացվում են շատ ավելի բարձր մակարդակով։ Հազարինը 122 թվականի օգոստոսի 15-ին Արևմտյան Հայաստանի Արաբկիր գյուղաքաղաքում Ջուլհակ Արմենակի ընտանիքում ծնվեց Վահագն Դավթյանը։ Հայրը Արաբկիր էր տեղափոխվել 1920 թվականին Էրզրումի Ձիթող գյուղից։ Նրան հրաշքով հաջողվել էր փրկվել Մեծ Աղետից 1915 թվականի կոտորածից։ Հազիվ 4 տարեկան էր ապագա բանաստեղծը, երբ սկսվում է նորաստեղծ ընտանիքի ոդիսականը։ 1926 թվականին նրանք բռնում են հեռավոր Ռուսաստանի ճանապարհը, նախ Տրապիզոն, ապա մի քանի ամիս անց այդտեղից նավով գաղթեցին և ժամանակավորապես հաստատվեցին Կրասնոդարում։ «Կորուստների մի ծանր բեռով ես մտակյանքի ու գրականության մեջ», գրում է Վահագն Դավթյանը։ «Կորցրել էի մարդու համար թերևս ամենանվիրական արժեքը, ծննդավայրս, Եփրատի վտակներից մեկի, ոսկեգետակի վրա ծվարած Արաբկիր սքանչելի գյուղաքաղաքը»։ Մորս պատմելով, երբ Տրապիզոնում նավ ենք նստել այս կողմերը գալու համար, ես, որ 4 տարեկան եմ եղել, նայել եմ ջրերի վրա լողացող նավերին, հավանաբար դրանք տներ են թվացել աչքերիս ու այն միտքն եմ հայտնել, որ եթե այս տները ջրի վրա լողում են, ինչու մեր տունն էլ չդրինք, որ հետները ստանեինք։ Հավանաբար հենց այդ օրերից մեջը սկսել է մխալ ծննդավայրի ու հայրենի տան կարոտը։ Ինչպես բոլոր մանուկները, Վահագն Դավթյանը ևս այս ճամփորդության ընթացքում կորցրեց և գտավ իր մանկության նուրբ ու փխրուն հուշերը։ Հեքիաթային ծննդավայրի ջինջ օդի, թափանցիկ լեռների, ծաղիկների ծիծաղկոտ գույների և գետում բուրդ լվացող տատիկի հանդեպ տխուր, որփացած կարոտով։ 1932 թվականին գրողի ընտանիքը ևս շատ արաբկիրցիների նման կրկին բռնեց գաղթի ճանապարհը։ Այս անգամ, սակայն, արդեն դեպի կոտրտված, պատառոտված ու մի բուրդ արծած, բայց ապրելու, հավատալու և արարելու ուժ վաստակած հայրենիք։ Առաջին անգամ աշխարում տեսած իմ առավոտն այնտեղ մնացել, նա, որ բուրում էր իբրև ցորենհաց և բուրում իբրև գարնան հող ու ցել, և մնացել է առաջին անգամ աշխարում տեսած իմ աղբյուրն այն ջինջ, որից զրնգուն ու անապական և որից պայծառ չտեսա ոչինչ, և մնացել է լուսեղեն մի ամպ, և մնացել է այնպիսի մի ձյուն, որ իր բարությամբ ու արդարությամբ նման էր այնպես,
մանկության աստծուն, առաջին անգամ աշխարհում տեսած, իմ առավոտն է այնտեղ մնացել, երկինք ու բարդի, ճառագայթ ու լաց, իմ հողի հոտն է այնտեղ մնացել. Ահա թե ինչպես է բնութագրում նրան լիտվացի նշանավոր բանաստեղծ Էդուարդաս Մեժելայտիսը. Դավթյանի բանաստեղծությունները տեղ-տեղ իրենց հնչման հզորությամբ հիմներից, բախյան խորալներից, բազմաձայն օրատորիաներից եկող ինչ-որ բան են հիշեցնում։ Դրանք սրտով ասված մտքեր են, մտքի պոեզիա է դա։ Եվ եթե Դավթյանը, որ փիլիսոփայական քնարերգության այդ բարձրությանն է հասել իր տաղեր շարքի մեջ, այդպիսի բանաստեղծությունների մի ստվար գիրք կամ ամբողջ մի հատոր թողնի իր ժողովրդին, ապա այդ գիրքը ժողովրդի մեջ դարեր կապրի, նարեկացու մեծավայելուչ խոստովանության և Ավետիք Իսահակյանի խորունկ քնարերգության հետ։ Տարիներ առաջ գրողին նվիրված միջոցառումներից մեկի ժամանակ մի հետաքրքիր և իմ կարծիքով շատ համարձակ բնորոշում է արել Արփենիկ Չարենցը։ Ասում եմ համարձակ ու ինքս էլ զարմանում մտքիս վրա, չէ՞ որ խոսքը մեծ պոետի, Եղիշե Չարենցի դստեր մասին է։ Ըստ իմ դասակարգման, չգիտեմ, հայ գրականնադատությունը ինձ հետ համաձայն է թե ոչ, հայ պոեզիան երակային և ներ երակային է։ Իսկ հիմնական այդ երակը բաժանվում է երեք մասի, այսինքն Նարեկացի, Քուչակ, Շնորհալի, Տերյան, Չարենց, Պարուշ Սևակ, Գևորգ Էմին, Սիլվա Կապուտիկյան. Մյուս երակը Ֆրիկ, Սայաթնովա, Հովանիսյան, Հովանես Թումանյան, Իսահակյան և Շիրազ Համոսահյան. Եվ արևմտահայ պոեզիա Գագաթը Վարուժան, Վարուժանի ուղղությամբ բանաստեղծ Վահագն Դավթյան։ Բայց կարդալով այս Վահագնի վերջին գիրքը և մասնավորապես տենտ պոեմը, մի երևույթ կատարվեց իմ գրաքննադատական մոտեցման մեջ, որ ունի հրաշք անունը։ Ես Վահագնին տեղափոխեցի Չարենցի ուղղության բանաստեղծների շարքը։ Այսպիսով դարձավ Չարենց, Պարուշ Սևակ, Վահագն Դավթյան, Սիլվա Կապուտիկյան, Գևորգ Էմին։ Վահագն Դավթյանի գիրքը կարդալուց ինչ զգացի ես և առաջի զգացողությունը ինչ էր, որ ինձ համակեց։ Ինչպես մարդը, որ ունի իր էության գույնը, իր աուրան, դա ոչ թե ֆոտոգենային գույն է, այլ ներքին էության, այդպես և ամեն մի բանաստեղծուն և բանաստեղծի գիրքը ունի իր գույնը, Վահագն Դավթյանի այս գիրքը ունի կարմիր և սև գույնը։ Կարմիրը, ինչպես Ստենդալի կարմիր ու սևը, կարմիրը լավի, հաղթանակի, ճշմարտի, հիմնի նշան, սևը որպես ողբերգության կոտորածի պատերազմի նշան։ Եվ ինչն էր կարևոր և ինչը շատ հուզեց ինձ այս գրքում և շատ համակեց, և իմ սիրտը խոսեց, բարդիներ քրմեր, ես ձեզ երգ եմ պատկ։ Հետ Չարենցյան պոեզիայի ոչ մի պատկեր ինձ այնպես չէր ցնցել, ինչպես այս պատկերը և Պարուշ Սևակի մի պատկերը, կին սնդիկիսյուն։ Այս երկու պատկերները ուղղակի տափն վրա արեցին ինձ։ Բարդիներ քրմեր, ես ձեզ երգ եմ պարտք։ Պարտքի զգացողության մասին շատ բանաստեղծներ են խոսել, Մայակովսկին է խոսել, Չարենցը, Եսենինը, բայց դրանց մոտ եղել է ինչպես փող, ինչպես քաղաքացու, բայց բանաստեղծի թախիծը, իր շուրջը կատարվող սևի մասին, այն որ նա տարապում է, իր միջով անցնում է, սա լրիվ մի ուրիշ աշխարհ էր և ուրիշ բաներ, ես երրորդ անգամ եմ կրկնում, բարդիներ քրմեր, ես ձեզ երգ եմ պարտք։ Նախ բարդին քրմի պես, հետո երգի պարտքը, իսկ զգացողությունը, որ ունի վարդու բնության նկատմամբ։ Ինձ համար բանաստեղծությունը զգացումների արարողություն է, իր ինքնակենսագրականում գրում է Վահագն Դավթյանը, ներքին վեճ մղելով բանաստեղծության նորագույն մեկնաբանությունների հետ, որոնք ընդգծում են դատողության, բանականության առաջնային նշանակությունը, ռացիոնալիզմը համարելով գեղեցիկ խոսքի բուն տարերքը։ Սակայն միևնույն ժամանակ նա այն բացառիկ մեծերից էր, ովքեր նեցուկ կանգնելով ճանապարհ էին հարթում երիտասարդ գրողների համար։ Բանաստեղծովանես Գրիգորյանը Դավթյանի մասին խոսելիս առանձնահատուկ ջերմությամբ նշում է, որ նրագոյությունը, ներկայությունը վստահ հույս էր տալիս, որ կա մեկը, որն անպայման կօգնի քեզ նեղության պահին։ Վահագն Դավթյանի քաղաքացիություն մտնելու առաջին փորձերից սկսած շատ օգնել է ինձ։ Իր նկատմամբ իմ զգացմունքները ոչ միայն քաղաքացիական պոեզիայի գնահատման, այլ մարդկային օրեն, երախտագիտության, ինձ համար շատ կարևոր զգացմունքներ
Հանդեպ ամենևին էլ պարտադիշի հանճարեղ բանաստեղծն ես, բայց որ նորմալ մարդին ես, դա շատ կարևոր է, ինչ այսօր շատ դժվար է գտնել։ Կարմեկ ասում է Հովհանես Գրիգորյանը, որ նա պայման կզանգեր, կշնորհավոր էր, եթե որևէ տեղ տպագրված բանաստեղծությունս նրան դուր էր եկել։ Հաճախ ուզում էր առնչվել երիտասարդների հետ, իր այսինչ առած գործի կամ ինչ-որ գիրք էր կարդացած լինում, ուզում էր, որ այն ժամանակվա երիտասարդ գրողների կամ կարծիք իմանալ և զանգում էր և սիրում էր զրուցել, սիրում էր խոսել, բայց ցավոք սրտի դրա ժամանակը քիչ ուներ, որտեղ շատ զբաղված էր, ես իմ հազար ու մի տեսակ բաներով։ Մեր ամենաբեղմնավոր գրողներից էր հրապարակախոսություն, չգիտես, թարգմանություններ, հանդիպումներ, անընդհատ հրավիրում էին տեսուդերին և անընդհատ վասկի մեջ էր։ Բայց այն ինչ որ ինձ բաժինը գավ այդ բարիքից, երբեք չեմ մոռանա։ Վաղ այդպես շատերին աոգնել, հիմա առնում հատե ինքը չներ, ուրիշը կներ, ասում չի լինում դենց այն մարդ։ Եթե մարդն աոգներ, ուրեմն ինքը դիլներ։ Եվ ուրիշ ով կարող էր օգնել, ով ուներ այդպիսի հեղինակություն, որ զանգես ինչ թերթի խմբագրին բանին, ասի ես երեխեն կա, մի շարք տպի կամ չգիտեմ ինչ արա բան։ Ոչ ոք չի անի, տանում իրանց էին հազիվ տպում։ Մի խոսքով շատ նշպանգադեր, նշպազգաց էր ինքը դասական պոլիզիայի հետևոր լինելով, շատ լավ ընկալում էր նորությունը, նոր բանը քաղաքականության մեջ, մենք իրարից սարուցորով հեռու բանաստեղծներ ենք, ինքն էլ ինձ ասում էր, ասում էր, ես ինչ եմ գտել քո մեջ, բռնեց և գրեց իմ մասին երևի ամենա այսպես շատ օգտակար գրախոսությունը, քաղաքական թերթում տվեց, ես այդ օրերին սևանում էի և ջրի մեջ էի, տղեկ ինձ մեկը թերթը ձեռը կորած, Հովհանես, վագի, հոդվածնալույս, ես քշեմ ու խեղդու էի ուրախությունից, շատ լավ էր գրել, ստեղ խնդիրը մենակ այն չի, որ Վահագն դարձյալն ա գրել, այլ ճշգրիտ էր գրել, մի խոսքով ինձ համար շատ ցավալի էր, որտեղ ինքը իր սերնդի ամենակարճ ապրեց, և մեր քաղաքականության շատ են պետք այդպիսի գրողները, այդպիսի բանաստեղծները, որոնք նաև մեքենասի, օգնողի, կարեկցողի, չգիտես, բանի դեր են կատարում։ ...1947 թվականին լույս է տեսնում Վահագն Դավթյանի առաջին գիրքը, առաջին սեր խորագրող, այնուհետև աշխարհի առավոտը բանաստեղծությունների ժողովածուն, իսկ ահա 53 թվականին ճանապարհ սրտի միջով, հետո լուսաբացը լեռներում, ամառային ամպրոպ, այս խորագրերն արդեն երկեր էին, որոնք խորհրդանշում էին սկսնակ բանաստեղծի այդ տարածքում արդեն հաստատված լինելու մասին։ Ճանապարհ բացելով դեպի գինու երգը, ծուխ ծխանին, անկեզ մորենին, որոնք բանաստեղծական իսկական նվաճումներ էին։ Ահա այս երկու օրը կարդում եմ նոր հրատարակած «Ասք սիրո» գիրքը։ Հույզի, մտքի, լեզվի, տաղի, պատկերի ինչ սքանչելու անսպառ լուսարձակում։ Այդ կենսառատ լուսարձակումով ողողվում նորոգվում է հայրենիքը, բնությունը, մարդը առհասարակ, կինը մասնավորապես, ինչպես մի անգամ ասել եմ, դու մեր միջի հեթանոսն ես, սիրելի Վահագն, անվանդ հարմար սիրեր քակ, սակայն քո հեթանոսությունը ոչինչ ընդհանուր չունի վերջերս մեզանում շրջանառության մեջ մտած անտաշ, անճաշակ, կրքի անունից խոսող և սակայն անկիրք, ես կասեի հռետորական մարմներկության հետ։ Քո երկածն անտիկ մարմարի մերկությունն է, այն նուրբ է, կիրթ ու արտիստիկ, պատած թախծի ազնվացնող եղյամով։ Սա գրողի ծննդյան 60-ամյակի նվիրված միջոցառման ընթացքում Սիլվա Կապուտիկյանի շնորհավորական խոսքից մի պատարիկ էր։ Լսենք մի հատված բանաստեղծուհու ելույթից։ Վահագն Դավթյանը իմ կարծիքով լավագույնն է սովետահայ բանաստեղծության մեջ որպես սիրերգակ, որովհետև նա ոչ թե գրում է սիրո մասին, այլ ինքը սիրում է։ Ահա 40-50 տարի շարունակ Վահագնը սիրահարված է, և դա երջանիկ մի վիճակ է, որից ամենից շատ շահում է մեր պոեզիան։ Եվ նրա սերը եթերային, գրքային սեր չէ, շատ շոշափելի, ռեալիստական, փողերեն սեր է, այնպես ինչպես քուչակի սեր։ Բայց միևնույն ժամանակ այդ փողերենությունը շաղախված է կամ շղաշված է մի գեղեցիկ հոգեկանությամբ։ Սա էլ իմ կարծիքով Տերյանից եկող ներկությունն է, շղաշն է, մշուշն է, այն գեղեցիկ աննյութականությունը միացած քուչակյան յութականության հետ իրենց արդյունքում իմ կարծիքով ստեղծում են Վահագն Դավթյանի սիրային պոեզիա։ Եվ ես, որպես գաղտնիք, պետք է ասեմ,
որ շատ ավելի դժվար է երջանիկ սերը երգել, քան թե բեկված, փշրված զգացումները։ Նրանք ինքնըստինքյան ընթերցողի մեջ առաջացնում են նույն ալիքը տարապանքի և հասնել արձագանքի բեկված սիրո ովերտությամբ իմ կարծիքով ավելի հեշտ է, քան ընթերցողին ներարկել քո երջանկության զգացումը։ Ահա Վահագն Դավթյանին հաջողվում է դա և գեղեցկորեն է հաջողվում, ովքեր որ իրենց կյանքում նույնիսկ չեն ունեցել այդպիսի երջանիկ, երանության տանող, սիրտը լիությամբ ու երջանկությամբ լցնող սեր, կարդալով Վահագն Դավթյանի այդ կարգի բանաստեղծությունները, իրենք են լցվում, հարստանում են ու ինչ որտեղ երջանկանում։ Որքան զորեղ էր Վահագն Դավթյանի գրիչը բանաստեղծության մեջ, նույնքան զորեղ էր նաև արձակում։ Նրա յուրաքանչյուր հոդված, էսե, ակնարկ, թեկուզ նվիրված հասարակական որևէ խնդրի կրկին ու կրկին բացահայտում էր գրողի հետաքրքրությունների լայն շրջանակը։ Փայլում խմբագիր էր, միշտ որ գնում էր ուր ինչ խմբագրելուց, կեղելաքրական թերթի խմբագիրի հայրենիքի ձայն, Սովետական Հայաստան ամսագիր կար, մի քանի թերթ ու ամսագիր նա խմբագրեց, հայրենիքի ձայնը տագից էին ծախում նրա խմբագրած։ Եվ ես չգիտեմ, այն սովետական տարիներին, երբ որ ամեն ինչ արգելված էր, չգիտես ինչ էս մարդը կարողանում էր ինչ-որ բան գտնել, ինչ-որ հմայք գտնել, բան մարդկանց համար դարձնել, հենց ինքը դառնում էր խմբագիր ինչ-որ մի պարբերականի, այդ թերթը, ամսագիրը, բանը դառնում էին, այսպես ասած, տագից վաճառվող, չգիտես ինչ բաներ։ Նաև իր սերունդը դատապարտված էին հոգևոր ամլության, նրանք պիտի որ իրենց ետևից հոգևոր անապատ թողնեին, որովհետև այդպես էր կարգվածի վերուստ, որովհետև մտքի և զորքի տիրանները իրենց գրքում ի սկզբանե նրանց վերապահել էին լուսանցքային ներկայություն միայն, Չարենցի խոսքով նրանք պետք է ասեղնագործեին երկնքի խավարը։ Բայց նրանք այդ Չարենցը, այդ Պարուիրը, այդ Համոն, Վահագնը, Սիլվան, այդ Շիրազը և ողջ սերունդը հիմնեցին ու ծաղկեցրին հենց հոգևոր այգեստան։ Հրանտ Մաթևոսյան։ Մեր գրականության մեջ առանձնահատուկ տեղ ունի նաև Վահագն Դավթյան, թարգմանիչը։ Շանդոր Պետեֆի, Ռոբերտ Փյորս, Սերգեյ Եսենին, դրանց հրաշալի թարգմանությունները։ Կարծում եմ, օրինակ ասենք, անթոլոգիա տված շվեդական պոեզիայի անթոլոգիա հայերեն։ Թարգմանել մի քանի հոգի։ Անմիջապես ճոգում եմ, սա Վահագն Դավթյանի թարգմանությունն է, որտեղ գեղեցիկ, կատարյալ, հրաշալի, հետո էլ ինքը մի շատ զարմանալի հատկություն ուներ։ Շելադություն չէր անում, բրնում սարքում էր բանաստեղծ։ Վահագն Դավթյանը ջանք չէր խնայում, որպեսզի իր արած գործը լինի ավելին, քան թե ասենք հեղինակինն է։ Վահագն Դավթյանի ամենամտերիմ մարդկանց մեջ շատերը առաջին հերթին պիտի առանձնացնեն ևս մեկ քնարերգուի անուն, և դա Համոսահյանն է։ Վահագն Դավթյանի ստեղծագործությունն ամբողջական մի աշխարհ է, ամբողջական մի շենք։ Այդ շենքը նման է միջնադարյան վանքի, հիմքերը որցակար է ժայռերի մեջ, գմբետը երկնքում։ Եվ այդ վանքն այնքան է ներդաշնակ իր շրջապատին, այնպես է ձուլված ու խառնված բնությանն ու բնականին, որ շատ հեռուներից է երևում։ Տեսնելու և նրան հասնելու համար պետք է հավատավոր լինել ու արվեստի ուխտավոր, որպիսի հաղթահարես ճանապարհի դժվարությունը։ Սիրում եմ 10-ից ավելի ժամանակակից բանաստեղծների, բայց խանդում եմ միայն Վահագնին, որովհետև նա ասելիքից բացի ունի նաև պատմելիք և ունի սեփական անհանգիստ միտքն անընդհատ կարգավորող խելք, որ ուրիշի խոսքով մեծ տաղանդ է նշանակում։ Համո Սահյան։ Նա այն բացառիկ գրողներից էր, ովքեր ստեղծագործական նուրբ ու զգայական իրավիճակների կողքին չէին հեռանում, ավելի ճիշտ չէին անտեսում կյանքի իրական կողմը։ Դավթյանը տեսնում և անդրադառնում էր ժողովրդին հուզող ամենացավոտ խնդիրներին։ Նա մարդկանց կողքին էր, մարդկանց ցավի հետ, անդրադառնալով 80-ական հերոսական օրերին, երկրաշարժին, ժողովրդի ճակատագրին վերաբերող կարևոր երևույթների, հանրապետական թերթերում, ամսագրերում հեղինակած նյութերով, ռադիոյով կամ հեռուստատեսությամբ հնչող ելույթներով։ Մեջբերում եմ մի հատված Իրանում բնակվող Հայկ Հայրապետյանի նամակից։ Ինձ ստիպել է ձեզ նամակ գրել ձեր գիրքը։
ավելի շուտ իմ սիրած գիրքը, ամառային ամպրոպը, որն արդեն 5 տարի է ինչ իմ գրասեղանի վրա է եւ չի պատահել, որ մի օր չհիանամ։ Ես 25 տարեկան եմ, տեղիս հայկական դպրոցի տեսուչն եմ։ Ձեր բանաստեղծությունները շատ եմ արտասանել տոնորերին, այլև այլ ձեռնարկներում։ Անգիր գիտեմ ասք Մաշտոցի մասին պոեմը, հայ ժողովրդին եւ այլ բանաստեղծություններ։ Ամեն անգամ, երբ որևէ դասարան եմ մտնում, ձեր բանաստեղծություններն եմ կարդում աշակերտներիս համար։ Նրանց խոսք եմ տվել, որ նամակ եմ գրելու մեր չնաշխարհիկ հայրենիքում ապրող Վահագն Դավթյանին և խնդրելու, որ թեկուզ մի կարճ խոսք ուղի իրենց հայոց լեզվի արժեքի ու կարևորության վերաբերյալ։ Որքան էլ տխուր եմ, բայց պիտի խոստովանեմ, որ այսօր նմանատիպ մարդկանց ներկայությունն ու նրանց գործի կարևորության գիտակցությունը մեզ պակասում է ոչ միայն Սփյուռքում, այլև հենց այստեղ, ազատ ու անկախ Հայաստանի հողի վրա։ Ես խորահավատ ունեմ հայոց լեզվի նկատմամբ։ Այն լեզուն, որ նախագրային շրջանում կարողացել է գողթան երգեր ստեղծել, այն լեզուն, որ գրավոր դառնալուց անմիջապես հետո կարողացել է աստվածաշունչ թարգմանել, այն լեզուն, որ այն պահին, երբ թվում էր մահանա պիտի, չարենց է ծնել, այդ լեզուն չի կարող մահանալ։ Իմ ամենամեծ սերերից մեկը հայոց լեզուն է։ Վերնատան այսօրվա հաղորդումը նվիրված էր Վահագն Դավթյանի հիշատակին։ Այն սիրով պատրաստեց և վարեց Նաիրա Հայրապետյանը։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Սիլվա Յուսպաշյանին նյութեր տրամադրելու համար։ Մշակութային ծրագրեր, Վերնատուն։